Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչը հստակ չի պատասխանում հարցին, թե ինչ են անում ռուս խաղապահները ադրբեջանցիների առևանգած Վագիվ Խաչատրյանին, ձերբակալած Ռաշիդ Բեգլարյանին վերադարձնելու համար. Լաչինի միջանցքում տեղի ունեցածն անկասկած դժվարացնում է առանց այդ էլ բարդ հանգուցալուծումների, փոխզիջումների և լուծումների որոնումը։ Մենք տեսել ենք նաև տրամագծորեն հակառակ գնահատականներ հայկական և ադրբեջանական կողմերից։ Մարիա Զախարովան ասում է, ռուսների համար կարևոր է հաշտեցումը, ինչպես հայ-ադրբեջանական կարգավորման, այնպես էլ Լեռնային Ղարաբաղի բնակչության իրավունքների և անվտանգության ապահովման համատեքստում։ Հիշեցմանը, որ Արցախում սով է սկսվում, Զախարովան արձագանքում է. Լաչինի միջանցքը բացելու հարցում շատ բան կախված է քաղաքական կամքից։ Վերահաստատում ենք Լաչինի միջանցքի անհապաղ ապաշրջափակման և տեղի բնակչության կենսագործունեության համար նորմալ պայմանների ապահովման անհրաժեշտությունը։ Իհարկե, այս հարցում շատ բան կախված է քաղաքական կամքից և փոխզիջումային քայլերի պատրաստակամությունից։ Այդ դեպքում լարվածությունը կարող է վերանալ, իսկ դրա համար Մոսկվան աշխատում է կողմերի հետ։ Ռուս խաղապահները կարևոր գործառույթներ են իրականացնում Արցախում. Գերիների փոխանակում, ականաձերծում, միջադեպերի կարգավորում, նաև մարդասիրական օգնության տրամադրում, ընդգծում է Զախարովան։ Հորդորում Հայաստանի կառավարությունը կողմնորոշվել, միթե այդ գործունեությունն ավելորդ է, անցանկալի։ Ես չեմ հասկանում, պարոն Փաշինյանին, նա ուզում է, որ այդպես լինի։ Հուլիսի 25-ի ասուլիսի ժամանակ էր Հայաստանի վարչապետն ասել, Բաքու Ստեփանակերտ արդյունավետ երկխոսությամբ կողմերը կարձանագրեն, որ խաղապահ զորակազմի տեղակայման անհրաժեշտություն չկա։ Ցավոք, մենք տեսնում ենք, որ Հայաստանի ղեկավարության ներկայացուցիչները մի շարք առանցքային հարցերի շուրջ երկիմաստ դիրքորոշում են հայտնում։ Մոսկվան ցանկանում է, որ խաղաղապահների գործունեության մասով երկիմաստություն չլինի, բարերի հետ խաղալը լավ բանի չի բերի։ Մոսկվայի նկատմամբ կրկնակի անտեղի են պահանջներն այն բանից հետո, երբ Հայաստանի ղեկավարությունը Լեռնային Ղարաբաղը ճանաչել է ադրբեջանական, ասում է Զախարովան, պնդում, որ Ռուսաստանն աջակցում է Ստեփանակերտի և Բաքվի միջև երկխոսությանը։ Համաձայն չէ նաև Հայաստանի վարչապետի այն պնդման հետ, թե Ռուսաստանը հայ-ադրբեջանական բանակցությունների հարցում ակտիվությունը որոշակիորեն նվազեցրել է, ոչ թե այն պատճառով, որ չի ուզում, այլ որովհետև Ուկրաինայի իրադարձություններն են ամբողջ էներգիան ու ժամանակը խլում։ Վերջին ամիսներին Ռուսաստանի մասնակցությամբ բարձր ու բարձրագույն մակարդակով շփումների մի ամբողջ շարք է եղել։ Ռուսաստանի միջնորդության մայիսի 19-ի, 25-ի, հունիսի 2-ի, հուլիսի 25-ի հայ-ադրբեջանական տարատեսակ հանդիպումների մասին է հիշեցնում Մարիա Զախարովան։ Սա տեմպերի նվազում է, պետք է ուղիղ նայել ճշմարտության աչքերին։ Դրանք հավանաբար դատողական գնահատականներ են, անձնական կարծիքներ, գուցե հույզեր, բայց փաստերին արժե ուշադրություն դարձնել։ Տրամաբանությունը անհասկանալի է, տպավորություն է ստեղծվում, որ մինչև 2022 թվականը Հայաստանի ղեկավարության տեսանկյունից այդ ուղությամբ ամեն ինչ եղել է առանց խոչընդոտների։ Ռուսաստանի արտաքին գերատեսչության պաշտոնական ներկայացուցիչն ավելացնում է, Ռուսաստանի ռուս խաղապահների գործողությունները կասկածի տակ դնելու փորձերը միայն նոր հարցեր են առաջացնում։ Արփիս Քեսյան, Արմենապրեսյան, Հայլուր։